Վերջին նորությունները, որոնք օրինակ նույն Պապոյանն է հայտնում, ինչ հուսադրող են, արդյոք հուսադրող են, թե փափուկ բարձի է նմանվում։ Հարազատներ, ես այսօրվա դրությամբ մարդ չգիտեմ, որ կարող է Եվրոպա արտահանի։ Չկա ուղղակի ոչ մի ձև։ Եվրոկոդերից ենք խոսում, ճանապարհներից ենք խոսում, ու շատ ձևաչափը չկա։ Ոչ մեկ չգիտի, իրանք էլ չգիտեն, պարզ ասեմ, իրանք չգիտեն, պրոստը խոսում ենք։ Կհանենք, կհանենք։ Երրորդ ամիսն է, մենք լուրջ ֆինանսական ճգնաժամի առջև ենք կանգնած ու միայն խոսքեր ենք լսում, գալիս են, ձգում են, մի շաբաթ անցնում է, վայ, հենց տեսնում են գազերը հավաքվել, հեսա պետք է ժողովուրդը ելնի, վայ, մի հատ հանդիպենք, խոսենք, էլի խոսում ենք, էլի մի շաբաթ ձգում են։ Իմ մոտ այնպես տպավորություն է, որ իրանք էլ չգիտեն ինչ են անում։ Այնպես տպավորություն է, չգիտեմ խի, որովհետև չի կարա 3 ամիս ամեն օր ասեմ վաղը։ Ես 55 տարեկան եմ, ես այդպես բան չեմ տեսել կյանքում, որ որևէ մի պետությունում չիմանան ինչ են անում։ Գոնե կգանք ասեն տղաներ, 3 ամիս է, չգիտեմ ինչ եք անում, մի բան արեք, չենք անում, բայց 3 ամսից խոսք ենք տալի, մի բան կփոխվես։ Մարդիկ ոչ մի շաբաթից գիտեն ինչ ա լինելու, ոչ մի տարուց գիտեն ինչ ա լինելու։ Իմ մոտ տպավորություն է տենց, չգիտեմ։ Հիմա պահանջը ո՞րն է։ Ինչ եք Պահանջը սկսվել է вообще սկզբից ձկնաբուծության վրա հարձակումները ջրից, որը գոյանում է անձրևած ջրերից։ Սենց պարզ ասեմ, որովհետև որոշ մարդիկ կան, որ вообще պատկերացում չունեն ջուրը, ես իմ երևի գիտեն գետնի տակից պրոստը հոսում է, չէ, անձրևած ջրերից գոյանում են, եւ այս մարդիկ ուզում են անձրևած ջրերը հավաքեն, որոշ բնապահպաններ իրանց տափակ ուղեղներով անձրևած ջրերի էկոնոմիա են սկսել, ձունը պետք է հավաքենք, անձրևած ջրերը, որ 100 000 տարի այդ անձրևած ջրերը գարուն, աշուն, եկե գնացել են ոչ մեկ ոչ մի բան, բայց ես անցած տարի գյուղատնտեսության մեջ այդ անձրևած ջրերով 2 միլիոն դոլարի հարկ եմ վճարել այս պետությանը, այդ անասունները չեն հասկանում։ Մենակ ելնում են խոսում են, այ տենց, թող մորթվեն, թող սենց ելեն, մեր ջրերը էս եղավ։ Էդի իրանց ջրերը չէ, էդի անձրևած ջրերն է, եկե գնացել է միլիոնավոր տարիներ, միլիոնավոր տարիներ ու ոչ մի արժեք, ոչ մի աշխատատեղ չի բացել, ոչ մի բան չի արել։ Հիմա Դուք մոտավորապես ֆինանսական տվյալներով, եթե այդտեղից սկսել են փակելով, մի հատ 30%, հիմա մի հատ 40 են փակում, 40 են փակում, պարզ ասում եմ, ու չեն էլ կարող բացատրեն ինչու համար են փակում, բայց խի 40, ոչ թե 100։ Այդտեղից ավարտեցինք, այդտեղից ավարտեցինք։ Հիմա արդեն շուկան փակեցին։ Մեզ իմ պարզ ասեմ, որ ժողովրդին պարզ լինի, որովհետև ձկնաբուծությունը ինչքան պարզ է թվում, այդքան էլ բարդ է։ Մենք 30 տարի գնացել ենք գիմնաստիկայի, հիմա եկել են ասում են, պիտի շտանգի գնանք մրցումների։ Ցավոտ եմ 30 տարի է պետք, կամ գոնե մի քանի տարի շորերը փոխենք։ Ժամանակ չէ, վաղվանից պիտի գնանք շտանգի մրցումների։ Եվրոպա, մեր ձուկը արդեն 5 կիլոգրամ է, այնտեղ 150 գրամանոցն է վաճառվում թուրքականի։ Հիմա պիտի գնանք այդքանով այնտեղ։ Ոչ ժամանակ, ոչ աջակցություն։ Պարզ ասեմ, Եվրոպան խոսում է, Եվրոպային էլ չեմ հավատում։ Սուտ են ասում, որովհետև ասում են, այսքան աջակցություն ենք տվել, մենք մի կոպեկ չենք տեսել։ Մենակ թղթի վրա սուբսիդիա եկանք, ասացինք, հարազատներ, արեք իրար հետ քննարկենք, այս ժողովուրդը որ հարկեր է վճարում, զրո է, այդ որ ասում են քաղաքացին հպարտ, զրո ենք մենք։ Ուղղակի մեր հետ ոչ մեկ հաշվի չի նստել, ոչ մեկ չի հարցել ինչով օգնենք։ Գլխակա պետք, կոշիկա պետք քեզ։ Ասում են, չէ, всё, մի հատ թրաշի պրիբոր ենք վերցրել, եկալ։ Ասում ենք, թրաշված ենք, ամեն ինչ նորմալ է, չէ, էս ենք բերել, էս են տվել։ Հիմա Եվրոպան պիտի չորոշի իմ տեղը։ Հիմա երեկ նախարարը Մենք ենք որոշում մեզ ինչ ա պետք։ Պետք է շտանգի գնաք, հա, որովհետև էդ էր իր փաստացի ասածը։ Են տվել։ Մի հատ շտանգա են տվել, ասում են, պարապեք։ Մենք 30 տարի, հետո ասեմ, Ժորժ ջան, եթե ինչ-որ մի, ես իմ կերամիկայով զբաղվող, ես իմ լվացարանով զբաղվողները կարող են փակեն այդ պայծները, գնան իրանց տունը ամիսներով, ինչ-որ ժամանակավոր աշխատողներն էլ ներողություն խնդրելով ասեն 3 ամիս պետք է նստեք մինչև հասկանանք։ Մենք իշխանի վիճակում ասած մի 3.5 տարի է տևում, որ բեղմնավորված ձկնկիթից մինչև խանութ մտնող ձուկը ես որ արտադրում եմ, իսկ ասետրինայի իկրայի հետ կապված 10 տարի։ Մենք 0-ից 10 տարի պլանավորած բաներ ունենք։ Ու էլ եմ ասում, իրանք ստիպել են մեզ, որ պահենք այդքան։ Մեզ չեն թողել, մեր ձեռները կապած, ես չեմ էլ ուզեցել, ես ուզեցել եմ դհոլի գնամ։ Ինձ տարել են զոռով, այդ ոնց ասեմ, ինձ զոռով են տարել այդտեղ, որովհետև ասեմ պիտի մի լիտրով այսքան պահես, չկա աշխարհում մի պետություն, մի ոլորտ, որ ասեմ պետք է 10 հատ կոշիկ կարես, չկարես զավոդդ փակում են։ 5 հատ հաց թխես, չթխես զավոդդ փակում։ Մեզ ասել մի լիտր ջրով պետք է այսքան ձուկ պահես, չպահես, ջուրդ փակում են, քեզ դատում են, չգիտեմ։ Հիմա մենք ստիպված 20,000 տոննայից ավել ձուկ ենք արտադրել, հիմա էլ ասում են չեք էդի հանելու։ Շատ մեծ է, ժողովուրդ ջան, էդի լուրջ հաշվապահություն ա պետք, մեր էկոնոմիկայի նախարարություն չի կարող հաշվի։ Էդի մենք պետք է հաշվենք։ Որ այնուամենայնիվ այդ շտանգեն Հայաստանի կառավարությունը կգցի իր ոտին։ Ոչ, ոչ։ Ինձ թվում է լեզու կգտնենք, մենք լավատես ենք, մենք լավատես ենք։ Մենք մի անգամ էլ ենք հավաքվել ջրերի հետ կապված, ինչ որ ձգձգումներ եղավ, հիմա էլի ակտիվացել են։ Ես չեմ կարող ասել, ինչքան իրանք ժամանակ, մենք մի ամիս էլ կարանք ստեղ ապրենք։ Պալատկեք էլ կբերենք, ոնց է սաղ աշխարհում։ Այնպես չի որ Ֆրանս, Եվրոպա ենք, չէ՞ գնում։ Եվրոպայում ժիլետներ էլ կբերենք, ինչ պետքա կբերենք, հաստատ հավաստացնում եմ։ Ձուկ էլ կբերենք, ֆուռերով կլցնենք ստեղ, ինչ պետքա կանենք, ամիսներով կանենք, հաստատ։ Ձեզ որ ընդունեն, ինչ եք առաջարկում։ Կա միություն, միությունը ունի վարչություն, վարչությունը ունի 7-10 անդամ ու նախագահ, ինձ թվում է որոշումները կայացրած է, ես բոլորի տեղը չխոսեմ, ես իմ տեղը կարող եմ ասել, որ վիճակը շատ վատ է, ժողովուրդ ջան։ Մենք 3 ամիս, այսինքն գլխի վեր իջնում ենք ներքև ու 3 ամիս մեզ խաբում են։ Խաբում են, ուղղակի էս վերջի անգամ մի հատ ձկնաբույծ ունենք, որ չգիտենք, հետո կասեմ, որ այս 150-ը ջուր ա փակել 30% նոր ասցի, այդ մարդիկ չեն փակել ինձ թվում է, որովհետև շատ մեղմ, շատ լավ են իրանց զգում։ Հիմա մենք էդ էլ կնայենք, ով ինչ ա փակել, ում փողերը որտեղից ա եկել։ Ես քրտինքով դրս եմ բերել իմ փողերը, հեսա կտենաք ով ոնց, խեն տենց ջեր մտնում ու այդ մի տնտեսությունը անդադ հակառակ ա գնում իրա բոլոր ոլորտին, բոլոր ոլորտին հակառակ ու միշտ գտնում են այդ մարդուն մագնիսով, գնում են այդ մարդու մոտ, նկարվում են, ինչ պետք է ասում են, անցնում են։ Ես ոնց ասեմ, ամենայն ես այս մեկը ասում եմ բոլորիս տեղը, թող բոլորը ասեն, մարդիկ սուտ են խոսում։ Ես չեմ հավատում, որ Եվրոպա են հանում։ Կարամ հենց հիմա երկու բառով ասեմ, դուք էլ հավատաք։ Հիմա Եվրոպա գնացող ծաղիկները եւ ծիրանները, չգիտեմ ինչու, Պարսկաստանից Ռուսաստան գնալուց բռնում են։ Այդ որ Եվրոպա է գնում, սաղ հետ են տալի։ Չեմ անում, չեմ ուզում կոպիտ բառեր ասեմ, իրանք են կարող կոպիտ բառեր ասեմ, իմ դաստիարակությունը թույլ չի տալի, բայց մի հատ լավ անեկդոտ կա, այն յասամանի գույն են, էլի մարդկանց դրե, յասամանի գույն չենք, իրանք են յասամանի գույն։ Երեկ եվրոպացի փորձագետների էլ ընդունեին, գիտեք ինչ են, ընդունել են, խոսել են։ Ինչի փորձագետ, ժողովուրդ ջան։ Եվրոպացի այս ոլորտին առնչվող փորձագետների։ Հարազատ այս ոլորտի փորձագետերի հետ հələ իրանք կաբինետների տեղը չգիտեին, որը որտեղ պետք է նստի, մենք շփվել ենք Հոլանդիայից, Իտալիայից մասնագետները գալիս են, այդ որ հիմա ասում են, էսի պետք է չտաք մալախիտը, մեցիլենը, այդ եվրոպացի մասնագետների պատճառով բացատրությամբ մենք չենք տվել, որ էդի չի կարելի։ Ռուսաստան ընդունել է դրանով մենք չենք տվել, որովհետև մարդկանց երեխաների հետ կապված խնդիրներ են։ Մենք մի քայլ իրանցից առաջ ենք։ Մի քայլ իրանցից առաջ։ Իրանք մինչև այդ բառերը սովորում են, մենք էդի արել ենք 10 տարի առաջ, բայց վերջը լավ լինի։ Հիմա խնդրում ենք հանդիպում, մի հատ էլ եմ ասում, նոր մեր միության նախագահ Գոռ Գրիգորյան ասեց, մեր հարցեր ունենք, ընդամենը 2-3 հարց է, շատ չի, բայց էլ չենք սպասում, որովհետև 3 ամիս չի կարող էլի հիվանդը տեղերի մեջ դեղ սպասի, այդ դեղն էլ իրանց ձեռքում է։ Գրպանները դրած է, խի չեն տալի, չեմ հասկանում, դրսից փողերը եկել է, պարզ ասում եմ։ Մենք էդ ենք տեսել տելևիզորով, մեկը կա թող հելնի հերկի, ասի մենք թող բարձրաձայնի, ասի չեն տվել մեզ, խաբել է Եվրոպան, ասեմ լավ, սուտ խոսան են։ Մարդիկ այնտեղից ասում են տվել ենք, այս մարդիկ չեն տալի, գլուխ չենք հանում։ Հիմա ուզում ենք այդ հարցերի պատասխանները ստանանք, Գոռը ասեց, ես կրկնվում եմ ընդամենը։ Շնորհակալություն։